Ինչի՞ չեք սիրում Վաշտիկ Շահույցը։ Մելո ջան, Սևոնն է շարում, ապեր։ Սևոն։ Հա, ապեր, Անտոնին ասել է, որ մեզ փոխանցի։ Որտեղ են իրանք։ Ապեր, հենա, գալիս են։ Սևակ, Վաշտին չես շարում։ Շարվելը ախպերներին չի վերաբերում։ Մի երկու բան կա տղեքին ասելու։ Ինչ։ Ախպորդ չես վստահում։ Սևա, վստահելու հարց չկա։ Պրոստը այդտեղ ստեղ ինչ որ բան պիտի եղնի, առաջ երթին ես պիտի կուրսի եղնիմ նոր։ Բայց ախպերների մեջ չպտի տենց բան լինի, Մելո։ Մենք էլ իր այդ ճամփեն չենք անցել առաջ։ Դե ժամանակ է պետք։ Ես նենց բան չեմ ասելու, որ ախպերներին նեղացնեմ։ Սևո, եթե Վաշտին ինչ որ բան կուզես ես, էս կարգի էլի տղեկին շարես կամ ես շատ գիտեմ ինչ։ Անպայման առաջ երթին մի հատ ինձի կուրսի պիտի պահես։ Նյութին առաջ երթին ես պիտի ծանոթ եղնիմ նոր մնացածը։ Իսկ մի ձրվակապ։ Էդ ոնց։ Ուրեմն մենք քեզ ասում ենք բան կա ասելու, դու նենց արհամարհում ես, Մելո։ Յանի մենք այդքան չկանք, որ բան ասենք։ Առաջ, նորը շատ պարզ է, որը որից հետո պիտի եղնի։ Էս ինչ ես ասում, Մելո։ Արեք առանձնանանք, առանձին քննարկենք, շարունակությունը կերևա ինչ կլինի։ Կերևա։ Շարունակությունը դիտեք գովազդից հետո։